Vortis. Մի օր դու կմեծանաս ու կփոխես մեր աշխարը։ Եվ բոլոր նրանք, որ այդքան երկար փնտրում էին Աստծուն, կգտնեն նրան քո մեջ։ Եվ դու ցույց կտաս նրանց, որ նա է սերը։ Վշտի մեջ մարդիկ կթափեն իրենց ցավը քո առջև։ Դու կդառնաս նրանց համար պաշտպան ու մխիթարություն։ Դու կլինես թաքստոց, որտեղ ամեն մեկը կարող է թաքնվել չարից։ Դու ցույց կտաս նրանց կատարյալը, որին պետք է հասնեն։ Նրանք կգան քո հետևից, կսխալվեն, կընկնեն, բայց ճիշտ պահին դու կօգնես նրանց բարձրանալ։ Քո արցունքները կթափվեն այս գործամբող աշխարհի համար, որը լի է բռնություններով ու պատերազմներով, այն մարդկանց համար, ովքեր տառապում են ու հույս չունեն։ Խավարը կհետապնդի քեզ, որ պատառոտի քո հոգին, քեզ կատեն ճշմարտության համար, ու քո մահը կցանկանա։ Բայց մինչև ամենավերջին շունչը, դու կկանգնես հանուն սիրո ու ողորմության բեզանից ամեն մեկի համար, ու դու կհաղթես, չէ որ դու ծնվել ես, որ բերես լույս, քո կյանքի գնով հրկեզ մեզ մեղքից։ Հիսուս, դու ես մեր հույսը։